Մարդկոպիս դղեսաս ծավոլի մի ուլոցա լեիբորիս տուլի պարտիս լիդերմը Մարդկոպիս մոսախլեովաս շալոնա թելաշուլմա ադգզը ծմինը գիյորգիս սախլովիստ աձարից մոյնախլոդա մոսախլեովաս կայսա ուբրա դղես, դիդի դղեսաս ծավոլիա ծմինը գիյորգովա Մարդկոպիս վելձը եսի սատգիլիա սատաց գիյորգի սակածեմ խիզիլ բաշտամ ռավալատասիանի լաշկարի ուկու ակցիա դա սակարտվելո գադա արջինա չույն չույն ստավոբաս չույնի Մարդկոպից ինգոլո դեպա դա ծինապարթա այս դիդի գմիրովա այս դիդի թավ գանցիրվա Քրիստիանովի Արիս չէ ինտավովիստույս մագալիտի։ Մեր պեղանդելի տղիտձալիան մարդկոպիլվար ուպալ մադալոցոս մարդկոպիս մտլիանի սազոգադում։ Սալվաստան դեկավշիրեմի ձալիան մարդկոպիլվարով։ Ակամով ձանդադա մտլի դալությամ մտլի մարդկոպիլվար